statusները ուժային չեն ենթարկվում քաղաքական վերահսկողության եւ նրանց ղեկավարները չեն գալիս, նրանք կարող են քաղաքական նպատակներով օգտագործվել վարչապետի կողմից ճնշելու ընդդիմության։ Հիմա ես չեմ կարծում պետքին, հա, որ պետք է մենք հույս ունենանք, որ նոր կառավարությունը չի փորձի դա անել։ Սա Արադ Միրզոյանի կարծիքն է եւ մտածումը 1 տարի առաջ։ Ես մենք շարունակում ենք նրա այն կարծիքին, որ այո, դա կարող է լինել եւ չի կարելի դա թույլ տալ։ Կառույցները, եթե գալիս են քաղաքական պատասխանատվության դաշտ, դա չի նշանակում, որ նրանք քաղաքականանում են։ Նրանք հա, նույնը կարելի ասել եւ բանակի մասին։ Զինված ուժերը քաղաքական աստղած չեն, գործողությունները ամբողջությամբ շտաբի գլխավոր շտաբն է կառավարում, բայց կա քաղաքական պատասխանատու, կա քաղաքականության մշակող եւ դրա իրականացման պատասխանատու եւ դա պաշտպանության նախարարն է։ Այս նույն մոդելով կարող են գործել մնացած երկու կառույցները։ Կներեք, ընդդիմության վրա այս բանի ճնշում կա, ազգային անվտանգության ծառայությունից կամ ոստիկանությունից կամ նվանվան մտավախություն ունեք։ Չկա նման մտավախություն, բայց նման մտավախություն ժամանակին ուներ Արադ Միրզոյանը, եւ չի կարելի երկին մենք պնդում ենք կառավարության մեծամասնության բարի կամքի վրա հույսը դնել։ Դա պետք է ինստիտուտներ լինեն։ Եվ չպետք է լինի, որ այսօր լավն է, ուրեմն լավ է լինելու, վաղը վատ մարդեղա, վատ կաշնատի համակարգը։ Ոչ, համակարգը պետք է լինի այնպիսին, որ անկախ նաեւ ով է համակարգի գլուխ կանգնած, համակարգը ժամացույցի պես աշխատի։ Եվ սրան ենք մենք դնում։ Շնորհակալություն։